Սերը խոյ տղամարդու հետ։ Խոյ տղամարդը հարաբերություններում իր սկզբունքներն ու էներգիան է բերում։ Նա ուղիղ, անկեղծ և որոշումներ կայացնող մարդ է, ով չի սիրում անորոշություն կամ խաղեր դժվար ձեռք բերելու ստիլում։ Երբ նա հավանում է մեկին, անմիջապես ցույց է տալիս իր հետաքրքրվածությունը և հաճախ առաջին քայլն է անում, սկսելով ժամադրություն։ Ինչ սպասել ժամադրության ընթացքում։ Ակտիվություն։ Խոյ տղամարդը սիրում է ֆիզիկական ակտիվություն և նոր փորձառություններ։ Սովորական սուրճի հանդիպումը կարող է նրան ձանձրացնել, ուստի ավելի հետաքրքիր են զբոսանքները, սպորտային կամ արկածային գործունեությունը։ Ազնվություն և ուղիղություն։ Խոյը գնահատում է, երբ զուգընկերը բաց է ու անկեղծ։ Նա չպետք է զգա շեղումներ կամ ստեր, հակառակ դեպքում արագ կկորցնի հետաքրքրությունը։ Էմոցիոնալ ինտենսիվություն։ Նրա բնավորության մեջ կա ուժեղ կրքոտություն։ Ժամադրությունը կարող է լինել եռանդուն, հետաքրքիր և երբեմն մրցակցային։ Ինչ է պետք անել, որպեսզի հարաբերությունները հաջող լինեն։ Հետևեք նրա էներգիայի տեմպին։ Խոյ տղամարդը արագ է գործում և սիրում է, երբ ամեն ինչ շարժվում է նույն արագությամբ։ Թողեք որոշ անկախություն։ Չեն սիրում կպչուն կամ չափից դուրս կախված զուգընկերներ։ Մանրամասների մեջ չխորանալ։ Խոյ տղամարդը նախընտրում է գործել, ոչ թե երկար մտածել։ Փոքր անակնկալներ։ Նա սիրում է անսպասելի ու հետաքրքիր պահեր, որոնք կզարմացնեն և կգրավեն նրա ուշադրությունը։ Խոյ տղամարդու որպես ժամադրության գործընկեր։ Նա անկեղծ է և չի խաղում զգացմունքների հետ։ Հեշտ է հասկանում, թե ով է իր կողքին և ինչ է ուզում հարաբերություններից։ Փնտրում է զուգընկեր, ով պատրաստ է անընդհատ շարժման, արկածների և հետաքրքիր փորձառությունների։ Երբ ներս է թողնում մարդուն իր կյանք, դառնում է հիանալի ընկեր, պաշտպան և հավատարիմ զուգընկեր։ Խոյ տղամարդու հետ ժամադրությունը պահանջում է ակտիվություն, էներգիա և անկեղծություն, բայց փոխարենը այն միշտ հետաքրքիր, անկանխատեսելի և կենդանի կլինի։